Բարև ձեզ, մեր պայքարն է եւ շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Արդեն ինչքան ժամանակ է, ուրեմն եկել հասել ենք 2020 թվականի պատերազմի առաջին օրեր, ընդհանուր թեման ուրեմն քաղաքական էլիտաների դիրքորոշումն է, արձագանքն է պատերազմի ժամանակ, ու թեման լավ երկարեց, անցյալ անգամ էլ ասացի, որ ոնց որ իմ նախատեսվածից շատ ավելի երկարեց, շատ ավելի դանդաղ տեմպով են գնում առաջ եւ իրականում մի քիչ ավելի լայն ենք խոսում, քան այն ինչը, որ որպես թեմա ի սկզբանե ուրեմն պայմանավորվել էինք։ Այսօր ընկերներիցս մեկի հետ էլ էի խոսում, այստեղ մեր մարտականի գրասենյակում, ասում է, հնարավոր է մի քիչ արագացնենք, ասում տեսականորեն հնարավոր է, բայց ճիշտը որ ասեմ, արդեն այդքան հեշտ չի։ Որովհետև եթե եկել ենք սենց ոնց որ այդ մխրճվել ենք այդ թեմայի մեջ, չենք կարող ասենց կտրուկ ձևի արագացնենք, ասինքն մտել ենք սրա մեջ, պետք է դիմանանք, համբերություն ցուցաբերենք եւ գնանք առաջ եւ ինձ թվում է, չնայած որ ես ինքս մի կողմից մտահոգվում եմ, որ դանդաղում ենք ու մի տեսակ շատ ենք դետալների մեջ մտնում, բայց մյուս կողմից ինձ թվում է հետաքրքիր է, ինձ ամենայն դեպս հետաքրքիր է։ Ես ինքս այս դետալներով չէի հուշում եւ այս դետալներով չէի խորացել նաեւ այն ժամանակ այս բանի մեջ, իրադարձությունների մեջ, որտեղ նաեւ հասկանալ է այդքան, ասենք, ոնց որ մի քիչ ավելի sense հանգիստ խորանալու ոչ ժամանակ, ոչ տրամադրություն կար այն ժամանակ, ամեն դեպքում միգուցե եւ արագանանք, կփորձենք արագանալ, բայց կտրուկ արագանալ արդեն չենք կարող, նույնիսկ եթե շատ ուզենանք, նույնիսկ եթե ես ինքս շատ ուզենամ եւ հոգնեմ։ Հիմա անցնենք առաջ։ Պատերազմի առաջի օրերում ենք դեռ եւ սկսենք մի հետաքրքիր հանդիպումից, որը տեղի ունեցավ սեպտեմբերի 30-ին Արցախի մայրաքաղաքում Ստեփանակերտում հանդիպեցին Արցախի Հանրապետության 3 նախկին նախագահներ՝ Ռոբերտ Քոչարյանը, Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը։ Ռոբերտ Քոչարյանը արդեն Արցախ է մեկնել։ Ինչ էին իրենք իհարկե խոսացել այդ հանդիպման ժամանակ, պաշտոնապես մեզ հայտնի չի կամ իբր հայտնի չի, եւ բնականաբար հաղորդագրության մեջ էլ որևէ մանրամասներ չկան։ Իհարկե մենք շատ բաներ կարող ենք ենթադրել, բավականին վստահելիորեն ենթադրել, բայց հիմա մի հատ աղբյուր ունենք, արդեն այսքան տարի անց ունենք մի աղբյուր։ Խոսքը այն ցուցմունքների մասին է, որ Բաքվում, ուրեմն այդ օրերի մասին, այդ խեղ դատավարությունը, կեղծ դատավարություն, ասենք ինչ, ոնց դա կոչենք, այդ կեղծ պրոցեսի, դատական պրոցեսի ընթացքում տվել են Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը։ Իհարկե, միանգամից կարող եք ասել, որ ազնիվ չի այդ վկայություններին հղում անել։ Ես ինչ որտեղ գուցե համաձայնվեմ, իրոք այդտեղ մի քիչ կամ միգուցե որոշակի սահման ենք խախտում կամ սահմանի վրա ենք, ես էլ շատ երկար մտածեցի, արժի թե չարժի հղում տալ այդտեղ հնչած հայտարարություններին, բայց մյուս կողմից ամեն դեպքում որոշեցի, որ արժի, այս դեպքում արժի, բացառություն անելով, որովհետև կարծում եմ բավականին վստահելի է տվյալ դեպքում, այս տվյալ վկայությունը բավականին հավաստի է, որովհետև խնդիրը այն է, որ ամբողջ կոնտեքստի մեջ, երբ որ տեղադրում ես այն, ինչը որ մենք արդեն գիտենք, վերլուծել ենք, այս 5 տարվա մեջ նաև հասկացել ենք եւ այն ժամանակ էլ ինչ որ չափով հասկանում էինք կամ զգում էինք, այն ինչը որ իրենք այս օրերի մասին եւ այս հանդիպումների հետ կապված այնտեղ պատմել են վերջերս Բաքվում, մոտավորապես մի ամսվա բանի մասին եմ խոսում, միգուցե մի քիչ ավել, կարծում եմ բավականին հավաստի է։ Եվ ինչ են ասում, ուրեմն եւ Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը, որ իրենք պատերազմի հենց առաջին օրերից, իսկ սա հենց առաջին օրերն են, ամեն գնով ուզում էին ուրեմն Արայիկ Հարությունյանին հասցնել այն ուղերձը եւ ի վերջո հետո հասցրել են, որ պետք է այդ մեզ արդեն հայտնի ծանոթ ուղերձը, սրա մասին խոսել ենք եւ նաեւ վերլուծել ենք, թե ինչ է ինքը նշանակում, օր առաջ դադարեցնել պատերազմը, անհապաղ ելք գտնել, որպեսզի պատերազմը դադարի, այսպես ասած խաղաղություն լինի, բանակցություններ լինեն եւ այլն եւ այլն։ Այն ինչ որ առաջին հայացքից թվում է շատ այսպես ճիշտ դիրքորոշում, մարդասիրական, բայց մենք վերլուծել ենք, որ դա իրականում ինչ է նշանակում պատերազմի ընթացքում նման ուրեմն դիրքորոշմամբ հանդես գալը, դա նշանակում է հանձնվելու կոչ։ Դա այլ բան չի նշանակում, քան հանձնվելու կոչ։ Եվ այստեղ հետաքրքիր է, որ իրենք Ռոբերտ Քոչարյանի հետ են նաև հանդիպում, եւ Ռոբերտ Քոչարյանի առումով էլ մենք հիմա էլ կարող ենք էլի արդեն այս վերջին իրադարձությունները եւ հայտարարությունները նաև դրանք հաշվի առնելով վստահ լինել, որ հենց սրա մասին էլ այս երեքը խոսել են, թե ինչպես իրենք կարողանան այդ ուղերձը հասցնել Արայիկ Հարությունյանին եւ ինչպես ընդհանրապես այդ իրենց նպատակին հասնել, պատերազմը դադարեցնելու, այսինքն հանձնվելու։ Ռոբերտ Քոչարյանի հետ էլ կապված էլ մենք ունենք հենց իր վերջին էլի այս մեծ ասուլիսը, որ տվեց, թե հետո էլ են ուսանողների մոտ ինչ որ դասախոսություններ կարդում, ինչ էր անում, այդտեղ էլ ինքը շատ հստակ նշում է, որ ինքը կողմնակից էր, այսպես ասած, պատերազմը դադարեցնելու, որ խնդիրը դա էր, պատերազմը դադարեցնելն էր կամ մինչև այդ համաձայնվել է այդ Լավրովյան պլանին եւ այլն, ինչը ինքնին գաղտնիք չի, երբ որ քաղաքական իրադարձություններին մոտիկից հետևում ես, այն ժամանակ էլ էր դա պարզ, դա 2020-ից առաջ էլ էր պարզ, որ այդ գծի մեջ է։ Հա, բայց այստեղ բաց կերպով եւս մի անգամ դա հաստատում է եւ ինչն է այստեղ ավելի կարեւորը։ Հիմա մենք իհարկե վերլուծեցինք, որ այդ պատերազմը դադարեցնելը օր առաջ, չգիտես ինչի, ի դեպ, չէ, մենք խոսում ենք պատերազմի առաջի օրերի մասին եւ մեծ հաշվով դեռևս չկան այնպիսի լուրջ հիմքեր, որ մենք ենթադրենք, որ Հայաստանը պետք է անպայման պարտվի այս պատերազմում։ Նույնիսկ եթե որոշակի դիրքային անհաջողություններ կան, իսկ սեպտեմբերի 30-ի դրությամբ ոչ մի լուրջ ճեղքում ճակատում չկա, մենք խոսել ենք ճակատի նաև իրադարձությունների մասին, առանձին մի քանի հաղորդում խոսել ենք հենց այս շարքում, որ սեպտեմբերի 30-ի դրությամբ դեռ չկա։ Մոտավորապես հոկտեմբերի 3-ի կողմերն է առաջին լուրջ իրական հաջողությունը ունենում Ադրբեջանը հարավային ուղղությամբ, նաև մասամբ հյուսիսային ուղղությամբ, բայց սեպտեմբերի 30-ին կան ընդամենը մի քանի դիրքեր էլի հարավի ուղղությամբ, որոնք իրենք վերցրել են, այդ դիրքերի մի մասը մերոնք հետո հետ են վերցրել եւ ոչ մի լուրջ դեռ բան չկա այդտեղ, ասինքն ենթադրել, որ չի գնում դեռ իրավիճակը դեպի այդպիսի դրամատիկ իրավիճակ չի, որ գոնե ֆորմալ արդարացում ունենա այդ ամեն գնով շուտափույթ ուրեմն դադարեցնելու դիրքորոշումը, տրամադրությունը, այսինքն այդ իմաստով էլ ինքը տեն շատ բնական չի եւ ինչ ա եղել, կարող է հակառակը հաղթում է հայկական կողմը եւ այդ դեպքում ընդհանրապես Արցախի հարցը լուծվում է այնպես, ինչպես մենք ենք պատկերացնում, որ դա պետք է լուծվի։ Բայց այստեղ էլ եմ ասում, այդ իրա հերթին դրա մասին խոսենք, բայց շատ ավելի կոնկրետ բան է իհարկե այստեղ նշանակում, ոչ թե ընդհանրապես հանձնվել աբստրակտ, այլ խոսքը նրա մասին է, որ ընդունել ռուսական պլանը եւ էլ ավելի կոնկրետ, որպեսզի ռուսական խաղաղապահ զորքը մտնի Ղարաբաղ։ Այս դրա մասին են հաստատ այս երեքը այդտեղ հանդիպել, խոսել, ինչպես իրենք անեն, որպեսզի ռուսական զորքը մտնի Ղարաբաղ։ Դրա համար բնականաբար հայերը պետք է դադարեցնեին դիմադրությունը, ընդունեին պայմանները, այսինքն այն տարածքները թողնեին եւ ռուսական զորքը մտներ Ղարաբաղ որպես Արցախի հայերի անվտանգության երաշխավոր։ Եվ այստեղ ես ուզում եմ ասել, քանի դեռ այդ թեմային էլ, այդ նուրբ թեմային ամեն դեպքում անդրադարձել ենք այդ Բաքվի դատի, որ հենց այս օրվանից, դա սեպտեմբերի 30-ն է, պաշտոնապես կարող ենք հաշվել այն ճանապարհը, սա առաջի քայլն է այդ ճանապարհին, իհարկե պայմանական առաջի քայլը, բայց առաջի քայլն է այն ճանապարհի, որը ցավոք սրտի այս երկու մարդուն տարավ հասցրեց այնտեղ, որտեղ հիմա իրանք են, այսինքն Բաքու։ Ես իհարկե սա իրոք ես ցավով եմ ասում, ինձ համար նշանակություն չունի, թե ես ում ինչպես եմ վերաբերվում, ինձ համար իրոք, եթե անընդունելի ուղղակի, ոչ թե անընդունելի, իմ պատվին է կպնում, որ որևէ հայ, նույնիսկ ամենավատ հայ, կամ նույնիսկ հայ, որին ես, չգիտեմ, ամենաբացասական վերաբերմունքը ունեմ, Բաքվում դատվում է։ Ինձ համար դա իսկականից ստորացուցիչ է, բայց հիմա այդ զգացմունքային կողմը մի կողմ, մենք պետք է այս կարևոր է արձանագրել, թե որտեղից է սկսվում այս ճանապարհը։ Այս ճանապարհը սկսվում է տվյալ դեպքում 2020 թվականի սեպտեմբերի 30-ից, երբ որ պատերազմի ժամանակ ագրեսիային ընդառաջ մարդիկ, ոչ թե մարդիկ սովորական, այլ առաջնորդները, ի պաշտոնե առաջնորդներ են այս մարդիկ եղել, անկախ իրենց որակներից, համապատասխանել են առաջնորդության որակներին, թե չեն համապատասխանել, ի պաշտոնե եղել են, եւ այս մարդիկ այդ ընթացքում մտածում են ոչ թե դիմադրության մասին ամեն գնով եւ մինչեւ վերջ, այլ մտածում են հանձնվելու մասին եւ մտածում են սեփական անվտանգության երաշխիքները փոխել օտար մի պետության անվտանգության երաշխիքներով։ Տվյալ դեպքում նույնիսկ էական չի, որ ռուսականի մասին է խոսքը։ Կարող էր լինել ամերիկյանի, կարող էր լինել ֆրանսիականի, շվեդականի, ինձ համար էական չի, սկզբունքն է այստեղ խնդիրը։ Եվ երբ որ իրենք փոխում են այդ անվտանգության երաշխիքը, որը հայկական բանակը պետք է լիներ, հրաժարվում են ըստ էության դիմադրության գաղափարից, հրաժարվում են ըստ էության անկախության գաղափարից եւ պատրաստ են ընդունել փաստացի օտար անվտանգության երաշխիք, այսինքն հրաժարվել իրական անկախությունից, իրենք ստացան ի վերջո այդ անվտանգության երաշխիքը, չէ, կերտավոր։ Բոլորս գիտենք, որ ռուսական զորքը ի վերջո հայտնվեց Արցախում եւ գիտենք նաեւ դրա հետևանքները, ցավոք սրտի, մենք պետք է երևի սեփական աչքերով ամեն անգամ ամեն ինչ տեսնենք, որպեսզի համոզվենք այս պարզ օրինաչափությունների մեջ, որ մեր պատմությունը մեզ բազմիցս ապացուցել է, եւ սա առաջին քայլն է, որ ռուսական զորքը հետագայում հայտնվեց եւ չկատարեց այն դերը, որը ինքը պետք է կատարեր, եւ հատկապես այս մարդկանց նկատմամբ մեծ մասը արցախցիների ուղղակի հայրենիքից զրկվեցին, իհարկե Հայաստանն էլ է իրենց հայրենիքը, բայց իրենց փոքր հայրենիքից զրկվեցին, իսկ մի մասն էլ հայտնվեցին Բաքվում, որտեղ մինչև վերջ կառչած մնացին այդ մտածողությունից, որ մեր անվտանգությունը պետք է ապահովի ինչ-որ մի հատ օտար պետություն, տվյալ դեպքում Ռուսաստանը, եւ նույնիսկ ես չգիտեմ, որքան հասկանում եմ, ամենավերջին րոպեներին էլ էլի հավատացին այն երաշխիքներին, գոնե ըստ լուրերի կամ այն բաների, որ մեզ պատմում են, իհարկե չեմ կարող 100% ես չեմ կարող ասել ինչ ա եղել այդտեղ այդ վերջի օրերին, վերջի րոպեներին, այս մարդկանց հետ կապված, բայց որքան մենք հասկանում ենք, նույնիսկ այդ վերջի րոպեներին, վերջին օրերին իրենք շարունակեցին կառչած մնալ այդ հույսից, եւ այդ հույսը իրանց տարավ հասցրեց ամենաանցանկալի տեղը, որ երևի եւ իրենց համար եւ բոլորիս համար ամենաանցանկալի տեղը, որ որտեղ կարող էր որևէ հայ ղեկավար, այն էլ Արցախի ղեկավար հայտնվել։ Ինչպես նկատեցիք, Ռոբերտ Քոչարյանը արդեն Արցախում է, չգիտեմ, մենք կարծեմ սրա մասին չենք խոսել, կարծեմ արդեն ամսի 28-ից թե 29-ից Արցախում է։ Այս առումով ուղղակի տենց հիշողությանս եկավ մի բան, երևի թե արժի որ պատմեմ, երբ որ ես այդ օրերին իմացա, որ Ռոբերտ Քոչարյանը Արցախում է, անմիջապես վրդովվեցի ճիշտն ասած, այնացավ, որտեվ ինձ համար ճիշտն ասած այդ ժամանակ էլ էր պարզ թե ինչի համար է ինքը գնում Արցախ, ինչ ուղերձով, ինչ նպատակներով, իմ համար գաղտնիք չկար, այնպես չի որ ինչ որ հույժ տենց ինֆորմացիաների էի տիրապետում, ուղղակի ամբողջ կոնտեքստից եւ իմ փորձից, իմ վերլուծությունից ինձ համար պարզ էր, եւ բնական մենակ ինձ համար չէր պարզ, բայց ամենայն դեպս եւ անմիջապես կապվեցի ինձ հասանելի կապերով, կապվեցի մեր ուրեմն բավականին տենց լուրջ դիրք զբաղեցնող պաշտոնյաներից մեկի հետ, ոչ ամենաբարձր դիրքը, դրա հնարավորությունը չունեի, բայց էլի բավականին լուրջ դիրք զբաղեցնող, եւ ասացի, որ այս ինչա կատարում, ինչա Ռոբերտ Քոչարյանը Արցախում, ինչա ընդհանրապես թույլատրել դա, ասես բա մենք ինչ անենք, բա մարդ ա գնացել ա եւ այլն, օրենք, չգիտեմ, ինչ որ բաներ սկսեց ինձ պատմել, ասեցի, ինչի մասին եք դուք ընդհանրապես խոսում, ասի, ինչ ես խոսում։ Այստեղ օրենքի խնդիր չկա, սա պատերազմ է, եւ դուք էլ պետություն եք, եւ պատերազմի ժամանակ դուք չեք հասկանում ինչի համար է ինքը այնտեղ։ Դուք պետք է ամեն ինչ անեք, որպեսզի ինքը այնտեղ չգնար, չհայտնվեր։ Ինչ ձևով, դա ձեր գործն է։ Կուզեիք իրան կզգուշացնեիք, որ ինքը այնտեղ պետք է չգնա, կուզեիք իրան, չգիտեմ, խոսեիք հետը, արգելեիք, եթե չլսեր, դա ուրիշ տարբերակներ կան այնպես անելու, որ մարդը չհասնի։ Պետությունը ունի այդպիսի լծակներ, տարբերակներ, որպեսզի պատերազմի ժամանակվա մասին է խոսքը, որպեսզի արգելի, չթույլատրի կամ այդ մարդը ուղղակի չհասնի այդտեղ։ Ես այդ խոսակցությունը հիշում եմ եւ հիշում եմ այդ բանը, որ դե բա մենք ինչ անենք եւ այլն եւ այլն, առաջին իմ տենց լուրջ մտահոգություններից էր, որտեվ ես զարմացա, մինչեւ հիմա էլ ճիշտն ասած չեմ հասկանում, իրանք դա լուրջ էին այդ ասում, թե ինչ որ մի քիչ, թե ինչ էր, ես մինչեւ հիմա չեմ հասկանում, որտեվ մյուս կողմից պատկերացնել, որ այդ բավականին պարզ բան է, էլի, մի քիչ որ նույնիսկ քաղաքական մտածողություն էլ պետք չի, բավականին պարզ բան է դա, եւ ամենը դեպս այնտեղ ներսում կան մարդիկ, որ այդքանը կարող են հասկանալ, գոնե ես տենց եմ ճանաչում իրեն, որտեվ դա հետո շարունակվում է տարբեր էլ ավելի ակնհայտ, ասենք, աբսուրդ դեպքերով, հա, օրինակ, ասենք, հիշում եք, Վանեցյանը ղեկավարում էր ինչ-որ Շուշիում ինչ-որ գործողություններ պաշտպանական, ու տենց աբսուրդ դեպքեր, որ, ասենք, այն էլ արդեն պատերազմի վերջն էր, որ, ասենք, պարզ է, չէ, որ այդ մարդիկ լրիվ այլ նպատակներ ունեին, լրիվ այլ խնդիրներ պետք է լուծեին, եւ ինչպես եք դուք թույլ տալիս, որ դա լինի, հիմա չգիտեմ ինչով կբացատրեք, միամտությամբ կբացատրեք, թե հակառակը, թե նաև հատուկ նաև ապահովագրելու կամ չգիտեմ ինչ որ մի բանի մեջ լինելու, բայց փաստը դա է եւ մինչեւ հիմա այս պատասխանը չունեմ, բայց հատ ուրիշ բան հիշեցի ի վերջո սրա հետ կապված, որ հասկանում են արդյոք թե չէ։ Իմ սեփական փորձից մի հատ բան հիշեմ, որ ոնց որ թե լավ էլ հասկանում են, երբ որ իրենց պետք է։ Այսինքն, որ պետությունը կարող է որոշ արտառոց դեպքերում մի քիչ տենց ֆորմալ լեգալությունից դուրս էլ գործել, Օրինակ անցյալ տարի, երբ որ մենք մարտական եղբայրությամբ պիտի գնայինք ոսկեպար եւ մարդկանց կոչեինք կարևոր, գնում ենք ոսկեպար եւ ագին մարդ հավաքվեց մեզ հետ։ Նախորդ օրը դրա կանչեցին ինձ ոստիկանություն եւ տենց էլի զրույց ունեցանք այնտեղ բավականին բարձրաստիճան մեկի հետ եւ ինձ ասվեց, որ գիտես ինչ, երկար բավականին խոսացինք, սկզբում քաղաքական, հետո չգիտեմ իրավական եւ այլն եւ այլն, եւ ի վերջո ինձ ասվեց այդ զրույցի արդեն ոնց որ որպես ավելի շատ ամփոփում, որ գիտես ինչ, օրենքով կլինի, թե ուրիշ ձևի կլինի, բայց չեմ թողնելու, որ դուք գնաք, եւ չեմ թողնելու, որ դու գնաս։ Եվ ես պատասխանեցի, այսինքն այդ տրամաբանությունը ընկալելի է այս բանի մեջ, այս իշխանության մեջ, այնպես չի, որ ընկալելի չի, բայց իհարկե հիմա ես չեմ համեմատում մասշտաբները, հա, ես եւ ասենք Ռոբերտ Քոչարյանը ոչ թե չեմ համեմատում մեր մարդկային որակները, այլ պարզ է, որ մասշտաբներով տարբեր ենք որպես հայտնիություն, չգիտեմ, կշիռ քաղաքական եւ այլն, բայց նույնիսկ իմ դեպքում ոնց որ հասկանում էին, որ նման տրամաբանություններ կարող է լինել, իմ ասելով մեր ընդհանրապես մարտականի դեպքում։ Ես ասացի, ես հասկանում եմ, ասացի։ Տեսեք, ես չասացի, այս ինչ ես ասում, դու օրենքից դուրս բաներ ես խոսում, ոնց կարելի է բան, չմտա այդ քաղաքացիական ակտիվիստի դերի մեջ։ Ասացի, ես հասկանում եմ, ասացի, դու պետության մարդ ես, եւ եթե պետությունը համարում է, որ այնպիսի իրավիճակ է սպառնում պետությանը, այսինքն արտաքին վտանգի հետ կապված, անվտանգության հետ կապված այնպիսի իրավիճակ է, որ ինքը օրենքից դուրս է ստիպված գործել, ես հասկանում եմ, որ դու կարող ես դա անել, պետությունը դա կարող է անել, այլ բան ասի, որ դու ինձ բացարձակ չհամոզեցիր այս խոսակցության ընթացքում, որ այդ քայլով, որ մենք գնում ենք ոսկեպար, իմ պետությանը որևէ վտանգ եմ ես ստեղծում, ճիշտ հակառակը։ Ասին, դու ինձ չհամոզեցիր, բայց քո իրավունքն է, եթե դու համարում ես, որ կա, ես հասկանում եմ, որ դու որպես պետության ներկայացուցիչ իրավունք ունես այդ բանը ինձ ասելու եւ անելու։ Սա ուղղակի ես հիշեցի, ոչ թե որ կյանքս պատմեմ, այլ որ պետք եղած դեպքում փաստորեն հասկանում են։ Իհարկե, այս դեպքը ես էլ եմ ասում, դա իրանք միևնույն է սխալ էին, ոչ մի վտանգ իրական մեր ոսկեպար գնալը չէր ներկայացնում, այլ ճիշտ հակառակը, բայց իրենց տեսակետից ներկայացնում էր, կամ իրենք այդպես էին ձևակերպում, իրենց էր իրականում վտանգ ներկայացնում։ Այստեղ է կարևոր տարբերությունը, ոչ թե պետությանը, իրենք իրենց համար էին այդտեղ, իրենց իշխանության համար էր վտանգ, եւ այդ դեպքում, երբ որ ոչ թե պետությանը, այլ իրենց, իրենք լավ էլ հիշում եւ հասկանում են, որ արտակարգ իրավիճակներում պետությունը ինչպես կարող է գործել։ Մի ուրիշ սյուժե էլ շարունակում է մեր սիրած սյուժեներից, այս մեր խոսակցությունների վերջի, պարոն Կապիրկինի հանդիպումները։ Որ մի հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ է հանդիպում սեպտեմբերի սկիզբ, հետո Դաշնակցության հետ է հանդիպում պատերազմից մի 2-3 օր առաջ, եւ հիմա հանդիպում է Սերժ Սարգսյանի հետ։ Անկեղծ ասած, այս մի հանդիպումը ես ավելի շատ հիշատակում եմ, որպեսզի հիշատակեմ, քանի որ այս սյուժեն մեր մոտ շարունակական է, բայց կոնկրետ այս հանդիպման հետ կապված շատ բան չկա ասելու։ Մի քիչ իմ համար անհասկանալի է, ինչու սկզբում Սերժի հետ, հետո նոր Ռոբերտ Քոչարյանի հետ դեռ պետք է հանդիպի, դրան կանրադառնանք, բայց սկզբում Սերժի հետ է հանդիպում, այս հերթականությունը մի քիչ ինձ համար անհասկանալի է, բայց ամեն դեպքում չունեմ բացատրություն, չունեմ մեկնաբանություն, բայց այստեղ խնդիրը այն է, որ հաղորդագրությունը, որը տարածել էր այդ առումով Սերժ Սարգսյանի ուրեմն գրասենյակը, ինքը հանուն արդարության պետք է ասենք, որ այս բոլոր մինչև հիմա մեր քննարկած հանդիպումներից եւ նման դեպքերից ամենասպես ճիշտ ձևակերպումներով ամեն ինչ շատ նույնիսկ նյուանսներով մտածված է եւ ոչ մի այստեղ մենք այն նախորդ հանդիպումների պես չունենք նյութ, ես չեմ ուզում արդարացնեմ, ես չեմ բանում, բայց տվյալ դեպքում մենք ոչ մի թեմա չկա, որպեսզի մենք ասենք, այ տեսեք, այստեղ ինչ որ ուրիշ սխալ բան են խոսացել, որտեղ նույնիսկ ես մի երկու մեջբերում անեմ, որ դուք պատկերացնեք ոճը, որ ասում է երեկ ռուսաստանյան կողմի նախաձեռնությամբ կուսակցության նախագահ, Հայաստան երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ընդունել է Սերգեյ Կապիրկինին, տեսեք, նույնիսկ շեշտում եմ, որ ռուսաստանյան կողմի նախաձեռնությամբ, սա էլ է շատ կարևոր ու հետաքրքիր, որ ինքն է խնդրել, ոչ թե մենք, այն մյուս հանդիպումների ժամանակ նման շեշտադրում չկա։ Հիմա չստացվի, չասեք Սերժի գովքն է անում, բայց մենք օբյեկտիվ պետք է լինենք բոլոր հարցերում։ Սերժի հետ կապված էլ կլինեն հայտարարություններ, դեպքեր, որոնք միանշանակ չեն, բայց այստեղ մենք բան չունենք եւ այստեղ մնացածն էլ ամեն ինչ շատ այսպես Սերժ Սարգսյանը տեղեկացրել է ՀՀԿ-ի կողմից ներքաղաքական օրակարգի սառեցման եւ համազգային կոնսոլիդացիայի մասին, ու բնական է քննարկել են հակամարտությունը, մնացածը տենց սովորական այսպես ստանդարտ բաներ են, ոչ մի առանձնապես, հա, նաև շեշտվում է ագրեսիա բառը, Ադրբեջանի ագրեսիա բառն է օգտագործում, սա նորմալ բան է, բայց ասենք մենք խոսել ենք մինչև հիմա մեր այս հայկական հայտարարությունների, բաների կոնտեքստում, նույնիսկ սա այդքան նորմալ չէ, որովհետև մյուս տեղերում մենք նույնիսկ այդ միանշանակ ագրեսիայի մասին չենք ուրեմն իմանում։ Մի խոսքով, այս հանդիպման մասին այսքանը, քանի որ իսկականից զուտ ֆիքսում ենք որպես այն սյուժեի շարունակություն, բայց առանձնապես բան չկա։ Մյուս մեր սիրելի թեմային անցնենք, Ռուսաստան, Թուրքիա թեմային, որին էլ մի սյուժե է, որին այս ընթացքում հետևում ենք, չնայած ասել ենք, որ ավելի շատ ներքաղաքական ենք խոսելու, բայց այս թեման կարծում եմ նույնպես սրա մանրամասները հետաքրքիր են, գայթակղությանը ամենայդեպս ես չեմ դիմանում, որ այս թեմայից էլ չխոսանք։ Ուրեմն հիշում ենք, որ առաջին օրերին պատերազմի Ռուսաստանի կողմից ըստ էության որևէ այսպես արձագանք չկա Թուրքիայի հետ կապված, ուրեմն միջամտությանը եւ այլն, հակառակը այնտեղ կար խոսակցություն, որ Թուրքիայի հետ կապի մեջ ենք, խոսակցության մեջ ենք եւ այլն, բայց ոչ մի բան չկա։ Հիմա այստեղ որոշակի փոփոխություններ կտեսնենք, որ որոշակի արձագանք կա ռուսական կողմից, բայց խնդրում եմ հետևենք այս արձագանքի ուրեմն զարգացմանը։ Ուրեմն սեպտեմբերի 30-ին Պեսկովը, գիտեք, Պուտինի խոսնակն է, հարցնում են իրան Թուրքիայի վերաբերյալ, Թուրքիայի ներգրավման վերաբերյալ, մի հատ շատ անորոշ պատասխան է տալիս, որ նույնիսկ անհասկանալի է այս պատասխանը։ Մեր զինվորականները շատ ուշադիր հետևում են իրադարձությունների զարգացմանը, որտեղ մարտական գործողությունները շարունակվում են, ամբողջ տեղեկատվությունը մանրակրկիտ վերլուծվում է, մենք նաև մանրակրկիտ գրանցում ենք բոլոր հայտարարությունները, որ կատարում են միջազգային առաջնորդները, որոնք կատարվում են աշխարհի տարբեր երկրների բարձրագույն, բարձր մակարդակում, ասել է Կրեմլի ներկայացուցիչը։ Ի պատասխան, ուրեմն Թուրքիայի մասնակցության հարցին, այսինքն ոչ մի բան չի ասել մեծ հաշվով, մի հատ տենց ուղղակի բառերի շարան է։ Բայց նույն Պեսկովը արի ու տես, որ հաջորդ օրը ու մի քիչ ուրիշ բան է ասում։ Այս նույն հարցի կապակցությամբ մեկ օր է անցնում։ Ասում է, որ Անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունեցել Ռուսաստանի, Վլադիմիր Պուտինի ուրեմն մասնակցությամբ եւ մասնակիցները նշել են տարածաշրջանում ծայրահեղ վտանգավորությունը կապված Սիրիայից եւ Լիբիայից զինյալներին այնտեղ տեղափոխելու հետ։ Այսքանն է ուրեմն, մնացածը դե մտահոգություն են հայտնել եւ այլն եւ այլն բանի հետ կապված, արդեն բուն պատերազմի հետ կապված, բայց այստեղ հանկարծ հիշատակվում են Սիրիա եւ Լիբիայի զինյալները, Թուրքիա անունը չի տրվում, բայց համենայդեպս այդ զինյալների մասին խոսվում է եւ որոշակի մտահոգություն է, նույնիսկ ոչ թե որոշակի, այլ ծայրահեղ վտանգավորությունն է նշում։ Ինչ ա տեղի ունեցել, ուրեմն մի օրում որոշակի փոփոխություն է։ Ես այն ժամանակ, ճիշտն ասած, նախկինում բացատրում էի նման հայտարարությունները Ռուսաստանից, այս Սիրիայի զինյալների մասով, որ ուղղակի ասենց ապահովագրման համար է դա ասում, որտեվ հա, մենք իհարկե խոսել ենք, վերլուծել ենք, որ շանս չկա, տարբերակ չկա, որ այդ զինյալները այդտեղ հայտնվեին առանց Ռուսաստանի նախնական իմացության եւ իհարկե թույլտվության։ Եթե Ռուսաստանը չիմանար, որ նրանք այդտեղ հայտնվելու են, այսինքն Թուրքիան առանց Ռուսաստանին զգուշացնելու 2020 թվականին Ադրբեջան բերեր ինչ-որ Սիրիայի զինյալներ, Ռուսաստանի պատասխանը էս չէր լինելու։ Պատերազմի երրորդ թե չորրորդ օրը, որ իրանք բան են, մտահոգված են կամ վտանգավոր են համարում։ Ռուսաստանի պատասխանը լինելու շատ կոշտ եւ շատ գործնական, հաստատ սա չէր լինելու։ Հա, բայց ամեն դեպքում ասում են, ուրեմն այդ մտահոգությունը հայտնում են, ես այդ ժամանակ դա բացատրում էի ավելի շատ այդ որպես ապահովագրություն, որ հանկարծ համենայն դեպս թուրք, այսպես ասած, բարեկամները իրենց չափերը չանցնեն, չափերը ճանաչեն, որ հրապարակային արձանագրվի այդ փաստը, որ Ռուսաստանը դա տեսնում է, որ եթե հանկարծ ինչ որ պայմանավորվածություններ խախտվեն, իսկ դրանք կարող են խախտվել, ապա Ռուսաստանը հիմք ունենա այդ այն գործողությունների, որը Ռուսաստանը իրական պետք է աներ բնականաբար, եթե դա լիներ առանց իր թույլտվության։ Բայց հիմա արդեն, տեսեք, հետադարձ հայացքը օգնում է։ Մի քիչ այլ բան եմ տեսնում։ Այս նույն հայտարարության մեջ հիշատակում է Պեսկովը, որ Վլադիմիր Պուտինը խորհրդակցության մասնակիցներին տեղեկացրել է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի նախագահների պատրաստվող համատեղ հայտարարության մասին։ Ուրեմն առաջին հայացքից ինչ կապ ունի, բայց մենք տեսնում ենք հետեւյալը, որ հա, մի բան էլ ավել ասեմ, նաեւ Զախարովան է հիշում, ուրեմն այս մինչեւ անդրադառնամ, հա, կներեք, որ բանալեցի, էս էլ ամեն դեպքում Զախարովան իր հերթին է անդրադառնում, որ ուրեմն անպատասխանատու ենք համարում երրորդ կողմերի ցանկացած հայտարարություն եւ գործողություն, որոնք կարող են սրել իրավիճակը եւ ապականացնել Անդրկովկասում իրադրությունը, եւ սա էլի վերաբերվում է նաեւ այս ուրեմն Սիրիայի եկած զինյալներին, էլի Թուրքիայի անունը չի տրվում, բայց ասում է, որ ունենք տվյալներ, մենք մեր սեփական տվյալներ ունենք, շեշտում է, որ սեփական տվյալներ ունենք, սա էլ է կարևոր, այսինքն նկատի ունի, որ ուրիշ երկրները նույնպես բաներ են անում, որ այդտեղ ուրեմն այդ Սիրիայի զինյալները կան եւ ինչ է տեղի ունենում սրան զուգահեռ կամ սրան նախորդ օրը։ Տեսեք, Պեսկովը առաջին օրը շատ անորոշ հայտարարություն է անում, հաջորդ օրը փոխվում է, պարզվում է, որ կա որոշակի կոնկրետիկա եւ Զախարովն է ասում, եւ ինչ է սրան զուգահեռ տեղի ունենում, զուգահեռ տեղի է ունենում, ավելի շուտ ոչ թե զուգահեռ, այլ այս արդեն ավելի կոնկրետ հայտարարությունների նախորդ օրը տեղի է ունենում Ֆրանսիայի նախագահ Մակրոնի այսպես ակտիվացումը այս հարցում, որը շատ ավելի կտրուկ, շատ ավելի պարզ հայտարարություններ է անում այս թեմայով։ Նա ասում է, որ Թուրքիայի քաղաքական հայտարարությունը անխոհեմ ու վտանգավոր է համարում, այսինքն Թուրքիայի անունը տալիս է հստակ։ Նաև ասում է, որ հարվածները նախաձեռնել է ադրբեջանական կողմը, ինչը անընդունելի է իրենց համար։ Նաև ասում է, որ Ֆրանսիան Ղարաբաղի մարտերին Թուրքիայից իսլամիստների մասնակցության ապացույցներ ունի, Բրյուսելում ԵՄ գագաթնաժողովին է հայտարարում Մակրոնը, հստակ տեղեկություններ ունենք, որ ցույց է տալիս, որ սիրիացի գրոհները Ղարաբաղում մարտական գործողություններ են միացել, եւ էլի ուրեմն նույնիսկ ասում է, որ իրենք պետք է քննարկեն հարցը, որ ուրեմն Թուրքիային բանից ԵԱՀԿ-ի անդամակցությունից զրկեն, եւ այլն, ու մի քանի անգամ է հայտարարում, հիմա բոլորը չկարդանք, եւ Թուրքիայի մասին, եւ Ադրբեջանի մասին, եւ այդ սիրիական զինյալների մասին, ու շատ կտրուկ ու անուններ տալով ամեն ինչ շատ, ասենց այս ամեն ինչը երկու օրվա մեջ, սեպտեմբերի 30, հոկտեմբերի 1, եւ հա, նաեւ ասում է, որ ինքը պատրաստվում է, տեղեկացնում է, որ պատրաստվում է խոսել Պուտինի հետ եւ Թրամփի հետ այս թեմայով։ Եւ սրանից հետո նոր հանկարծ հայտնվում են ուրեմն այս ռուսական ավելի կոնկրետ հայտարարություն։ Եվ իրոք, հա, ի դեպ խոսակցությունը նույնպես տեղի ունենում, դրանից հետո որ Մակրոնը ասում է, խոսակցություն է տեղում Վլադիմիր Պուտին եւ Էմանուել Մակրոնի խոսակցությունը, որտեղ քննարկում են Լեռնային Ղարաբաղում իրավիճակը ֆրանսիական կողմի նախաձեռնությամբ, եւ կողմերը կտրուկ դատապարտել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրավիճակի կտրուկ սրումը, ինչպես նաեւ մտահոգություն են հայտնել ընթացող ռազմական գործողությունների կապակցությամբ։ Հա, այստեղ զինյալների մասին խոսք չկա, ի դեպ, այս գոնե հաղորդագրության մեջ։ Հետո արդեն Պուտինը, Թրամփը եւ Մակրոնը համատեղ հայտարարություն են անում, այդ հայտարարության մեջ էլ ոչինչ բան չկա զինյալների մասին, Թուրքիայի մասին, ընդհանուր խոսքեր են, բայց ինչն է հետաքրքիր, որ ուրեմն Ռուսաստանի այս հանկարծ ոնց որ փոփոխությունը որոշակի, հա, հայտարարությունների, որ սկսում են համենայն դեպս ինչ որ ձևի անդրադառնալ, թեկուզ եւ անորոշ, առանց նորմալ անուններ տալու, շատ այսպես բավականին ոչ կտրուկ են իմաստով, թե ինչ կարող է լինել, կամ համեմատած նույն Ֆրանսիայի դիրքորոշման հետ, ես իհարկե այսօր արդեն նայելով այս համեմատելով կապում եմ հենց Մակրոնի ակտիվացման հետ, նախ Մակրոնի այդ հայտարարություններից հետ արդեն գրեթե անհնար էր դառնում, որ Ռուսաստանը որևէ կերպ չանդրադառնա, այսինքն սկսում են անդրադառնալ, բայց միայն Մակրոնի հայտարարությունից հետո, սա ուրեմն արձանագրում ենք, եւ հատկապես արդեն խոսակցությունից հետո Մակրոն-Պուտին եւ հետո էլ այդ հայտարարությունը Մակրոն-Պուտին-Թրամփ, այս ամեն ինչի ֆոնին եւ սրա հետևանքով փաստորեն կարող ենք մենք այստեղ ժամանակագրությունը շարելով արդեն հասկանալ, նոր Ռուսաստանը սկսում է որոշակի ձևով արձագանքներ տալ այս իրավիճակին, հատկապես այդ Սիրիայի զինյալներին, բայց էլի ոնց որ չնշելով որտեղից են դրանք հայտնվել, այսինքն իրանք են եկել, օդից են տեղ իջել, չգիտեմ ոնց են եղել, թե թունելներ են փորել, տակով մտել են, համենայն դեպս չի ասում, թե այդ որ երկիրն է իրենց այդտեղ բերել։ Այս ամեն ինչից հետո, բայց նույն օրը, ոնց որ թե հոկտեմբերի 1-ին, տեղի ունենում Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովի եւ Մևլութ Չավուշօղլու խոսակցություն, այսինքն տենց թեթևակիորեն դատապարտում են այդ ամեն ինչը Սիրիայի զինյալները, հետո զանգում են իրար, այդ արդեն Մակրոնի բանի հետ խոսալուց հետո եւ հանգամանորեն քննարկում են Լեռնային Ղարաբաղի շուրջ լարվածության էսկալացիա։ Մի քիչ կարդանք այս հայտարարությունը, որ հետո մեկնաբանենք։ Ու ուրեմն ռուսական բանի հայտարարությունը ընդգծվել է, այսինքն երկու կողմն են ընդգծել հակամարտությունում ուրիշ տարածաշրջաններից անօրինական զինված խմբավորումների, ահաբեկիչների ներգրավելու անթույլատրելիություն։ Ուրեմն երկուսով են ընդգծել, ըստ ռուսական մամուլի հաղորդակցության, Չավուշօղլուն էլ հետը իր համար էլ է անթույլատրելի։ Նշվել է խիստ կշռադատված քայլերի անհրաժեշտությունը եւ այլն եւ այլն, հաստատվել է Ռուսաստանի եւ Թուրքիայի իրավիճակի կայունացման ուղղված համակարգման պատրաստակամությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը խաղաղ ճանապարհով կարգավորելու նպատակով։ Եվ անդրադարձ արվել երկկողմանի օրակարգի այլ հարցերին։ Ուրեմն շատ հետաքրքիր է սա։ Նախ ինքը խոսակցության փաստ է, էլի հետաքրքիր է, թե որտեվ էլի են խոսացել։ Այս հաճախականությամբ ինչ ունեն մեծ հաշվով Ռուսաստանն ու Թուրքիան խոսելու այս հարցի շուրջ, Ռուսաստանը հատկապես ինչ ունի Թուրքիայի հետ խոսելու, որովհետև մեծ հաշվով Ռուսաստանը չպետք է ընդունի ի սկզբանե Թուրքիայի ընդհանրապես այստեղ մասնակցելու, նույնիսկ եթե պատերազմին չմասնակցեր, այլ ուղղակի ընդհանրապես այս հարցը քննարկելու լեգիտիմությունը, չէ՞, այն Ռուսաստանը, որ ներկայացնում են մեր ռուսասերները, որ տենց ինքնամիակ մեր բանը, պատվարը պաշտպանի, ինչի ինքը ընդհանրապես պիտի լեգիտիմություն ընդունի։ Կա լեգիտիմ ֆորմատ, ԵԱՀԿ Մինսկի խումբ, պարզ է ինչ են այնտեղ խոսում։ Ինչ են խոսում Թուրքիայի հետ։ Եթե նույնիսկ խոսում են ընկերական, ըստ էության գործընկերային խոսակցությունը եւ համատեղ դիրքորոշումներ են, եւ ոչ թե խոսում է, ասում է, հələ տեսեք, զգուշացնում եմ ձեզ վերջին անգամ, նախ իմ դաշնակից Հայաստանի հետ գործ չունեք, որտեվ ես եմ պաշտպանը։ Եվ երկրորդը, որ այս ինչ Թուրքիա, այս ինչ Սիրիայի զինյալներ են, հասկանում, չէ, այդպես չի խոսակցությունը։ Եվ հարց է ծագում, պատերազմի ընթացքում արդեն որերորդ անգամ է, որ Թուրքիա Ռուսաստան խոսակցություն, եւ իրանք է շեշտում են, որ անընդհատ կոնտակտների մեջ են։ Անցել է եւս ուրեմն պատերազմից մի 4 օր, եւ նորից իրենք խոսում են, քննարկում են եւ այլն։ Այսինքն, լավ, ես չեմ ուզում շատ զբաղեմ, ինքնին պարզ է ինձ թվում։ Ես չեմ ուզում նույնիսկ ստեղ բացատրեմ, մեկնաբանեմ, իսկ ցանկացած մտածող մարդու համար պարզ պետք է լինի, որտեղ խնդիր կա։ Այսինքն, այդպես չի կարող լինել, սա բնական չի։ Եվ մյուսը, որ ամեն դեպքում իրենք լուրջ դատապարտում են այդ Սիրիայի զինյալներին, թե սա որպես հեգնանք ընկալեց, որովհետև պարզում է, որ երկու կողմն էլ, որտեվ ընդգծվել է երկուստեք, փաստորեն չի գրած երկուստեք, բայց ընդգծվել է, որ այդ ահաբեկչական բաները անթույլատրելի են, ընդգծել են երկու կողմն էլ, այսինքն Չավուշօղլու համար էլ է անընդունելի։ Մի խոսքով, սա նույնպես արդեն, չգիտեմ, էլի, այսպես սև հումորի շարքից է կամ, չգիտեմ, հեգնանքի շարքից է, եւ իհարկե, որ Ռուսաստանը ու Թուրքիան փաստորեն միասին պետք է ինչ-որ ջանքեր ուղեն, որպեսզի կարգավորվի այս գործընթացը եւ խաղաղություն լինի։ Էսա այս խոսակցության իմաստը, այսինքն մենք տեսնում ենք շատ պարզ ձևով, որ չնայած այդ բոլոր, այսպես ասած, դատապարտումներին, այն էլ ստիպողական փաստորեն իրավիճակից ելնելով շարունակվում է ռուս-թուրքական շատ ինտենսիվ շփումը եւ այդ շփման իմաստը համատեղ փաստորեն դիրքորոշումներ ձևակերպելն է եւ համատեղ գործողություններ անելը եւ, այսպես ասած, ընթացիկ քննարկելը, թե ինչ վիճակում է այն ինչը, որ ինչպես վերլուծել ենք, իրենք չէին կարող նախապես այս ամեն ինչը պայմանավորված չլինեին, սեփական դիրքորոշումները միմյանց ճշտած չլինեին, երևի այսքանը, կհանդիպենք մյուս անգամ, հուսամ հետաքրքիր է։